Աննկարագրելի էին հույզերս, երբ Ֆրեսնոյի Արարատ գերեզմանատանը գտան Քսարոյանին տապանաքարը։ Այնտեղ գրված է. «Կյանքի ժամերն ապրիր այնպես, որ քեզ բաժին ընկած ժամերին չավելացնես աշխարհի վիշտն ու տառապանքը, այլ ժպիտով ընդունես նրա անսահման լույսն ու խորհուրդը»։ Եվս մի քանի կիլոմետր մեքենայով և հասան Քսարոյանի տուն-թանգարան։ Այստեղ նա անցկացրել է իր կյանքի վերջին 17 տարիները։ Թանգարանում կա հատուկ սենյակ, որտեղ գտնվում է գրողի հոլոգրամը, երեք հասակներում՝ պատանի, երիտասարդ և ալեհեր Սարոյանը։ Ցուցադրված են Սարոյանի գունանկարները, գծանկարները, նրա գրքերի շապիկները։ Այստեղ իմացանք նաև, որ Սարոյանի որդին իր երեխաներին անվանել է «Ստրոբերի», «Ելակ», «Քրիմ», «Կրեմ» և «Արմենակ» մեծ պապի անունով։ Քչերը գիտեն, որ հենց այս «Come on my house» երգը գրել է Վիլյամ Սարոյանը, իսկ կատարողը ժամանակին Հոլիվուդի հայտնի երգչուհիներից Ռոզմարի Քլունին է։ YouTube-ում ունի միլիոնավոր դիտումներ։ Եվ վերջում հյուրերի մատյանում ես նույնպես իմ տպավորությունների մասին թողեցի գրություն։